Ես ուզում եմ մենք աղոթենք բոլոր այն մարդկանց համար, ովքեր մեր եկեղեցու ծառայությունը ընդունում են մեր կողքին այստեղ ներկա չլինելով։ Այսինքն բոլոր այն մարդկանց համար, ովքեր մեզ դիտում են ինտերնետով։ Ուզում եմ եկեղեցի այս խոսքի ավարտին մենք կանգնենք եւ հատուկ աղոթք բարձրացնենք, որովհետեւ այս մարդկանց մեջ իրապես կան շատ շատերը, որոնք Քրիստոսի մարմնի անդամ են, որոնք քարոզները լսելով Հայաստանում ֆիզիկապես չգտնվելով կամ Հայաստանում գտնվելով, բայց ընտանեկան ինչ-ինչ պատճառների պատճառով, ինչ-ինչ պատճառների արդյունքում իրենք չեն կարողանում գալ կիրակի օրերը եկեղեցի եւ մեզ հետեւում են այս ինտերնետային հեռարձակումների, որ մենք հիմա ուղիղ եթերում ենք, բայց նաև ձայնագրում ենք եւ հետո տեղադրում ենք YouTube-ում այս ծառայության միջոցով։ Ես ուզում եմ մենք օրհնենք իրենց, որտեղ իրենք նույն մարմնի անդամներն են։ Քրիստոսի մարմինը եկեղեցին չի բաժանվում մասերի։ Մենք նույն մարմնի անդամներն ենք եւ ես կուզեմ, որ մենք վերջում աղոթքով օրհնենք իրենց։ Իսկ մինչև դա ուզում եմ մեկ երկու խոսքով դիմել հենց մեզ լսողներին։ Ուզում եմ ասել, որ մենք տարեվերջյան, ավելի ճիշտ Սուրբ Ծննդյան, հա, տարեսկզբյան մեր պաշտամունքին, ունենալու ենք վկայությունների ընթերցում։ Եվ շատ կուզենք սիրելիներ, որ մեզ լսում եք ինտերնետով, դուք մեզ ուղարկեք։ Այս տեսագրության ներքևում կլինեն իմ կոնտակտային տվյալները, եւ ես շատ կուզեմ, որպեսզի դուք ուղարկեք մեզ ձեր վկայությունները, եթե ինչ որ կերպ մեր ծառայությունը օգնելա ձեզ, եթե վկայություններ ունեք, եթե հայտնություններ եք ստացել Տիրոջից, կուզեմ, որ գրեք մեզ եւ ուղարկեք մեզ ձեր վկայությունները։ Նաեւ կուզեմ, որ դուք մեզ ուղարկեք այն առաջարկությունները, որ կունենաք հաջորդ տարվա համար, որովհետեւ մենք շարունակելու ենք ծառայել ձեզ, եւ ասեմ, սիրելիներ, որ այս ուղիղ եթերներին, որ մենք ունենում ենք չորեքշաբթի օրը մեր ժամանակով ժամը 7-ին եւ կիրակի օրը ժամը 4-ին, սրանց կգումարվի եւս մեկ ուղիղ եթեր, ամենայն հավանականությամբ մենք Էջմիածնում կունենանք ծառայություն, որի ընթացքում հետագայում կհայտարարվի դրա մասին, հիմնականում երիտասարդներ, բայց ոչ միայն, որի ընթացքում մենք կունենանք աստվածաշնչյան ընթերցումներ եւ այդ ընթերցումների քննարկումներ, որոնց կարող են միանալ նաեւ մեզ ուղիղ եթերով լսողները։ Այսինքն չորեքշաբթի եւ կիրակի օրերի ուղիղ եթերներին 2018 թվականի հունվարից կավելանա եւս մեկ ուղիղ եթեր, այսինքն եւս մեկ պաշտամունք այս վայրում, եւ կարծում եմ, որ մեր կապը ավելի սերտ կլինի մեզ լսողների հետ։ Ուրեմն սպասում եմ վկայությունների, սպասում եմ առաջարկությունների։ Հիմա առաջարկում եմ բոլորս կանգնենք եւ մեր օրհնության աղոտ ուղղենք այն մարդկանց, ովքեր օրհնվում են մեր ինտերնետային ծառայությունով։ Գիտեք, հրաշալի բան է Տիրոջ ձեռքին օրհնության գործիք լինել։ Երբ որ քո միջոցով ինչ որ մեկի կյանքը փոխվում, սա հրաշալի է։ Ես ուզում եմ մենք մի պահ հասկանանք, որ Աստված հոգացել է եւ հիմա ժամանակն ու տարածությունը մեզ չի կարող բաժանել։ Եվ մեր օրհնության խոսքը այսօր հասնելու է այդ մարդկանց։ Սրտանց աղոթենք, ինչպես մեր ամենամտերիմ հարազատի համար կուզեինք։ Աղոթենք այն մարդկանց համար, ովքեր դիտում են մեր падգամները, մասնակցում են մեր ուղիղ եթերներին եւ սնվում են այն հոգեոր սնունդով, որ այս եկեղեցու միջոցով տրվում է։ Գոհանում ենք քեզանից, մեր Հայր, մեր այն բազմաթիվ քույրերի ու եղբայրների համար, որոնք մեր սրտի մի մասնիկն են, որոնք մեր մարմինն են,
Քրիստոսի մեջ մենք մեկ ենք։ Նույն մարմնի տարբեր անդամներ։ Ոմանց ճանաչում ենք, ոմանց չենք ճանաչում Տեր։ Բայց դու գիտես յուրաքանչյուրին, ով իր սրտի մեջ հավատաց Աստծո որդու անունին, Հիսուս Քրիստոսին, հավատաց և իր կյանքի մեջ որոշում կայացրեց լինել նրա զավակը, ընդունել Քրիստոսի զոհը և հարությունը, ընդունել Քրիստոսին իր կյանքում որպես Տեր և Փրկիչ։ Մենք աղոթում ենք այս տեսանյութը դիտող յուրաքանչյուր մեկի համար։ Թող քո օրհնության առատությունը գա այս մարդկանց կյանքերում։ Քո Սուրբ Հոգու ներկայությունը գա Տեր, մխիթարող ներկայությունը բոլոր սգավորների կյանքում, բոլոր հիասթափվածներին քո քաջալերող ներկայությունը թող գա, բոլոր թուլացածներին թող քո հոգու զորացնող ներկայությունը գա, բոլոր հիվանդներին թող քո հոգու բժշկող ներկայությունը գա, բոլոր նրանցում ընտանիքում խնդիրներ կան, թող քո խաղաղության և համերաշխության զորությունը իջնի քո հոգու ներկայության տեսքով, բոլոր նրանց կյանքում, ովքեր կապանքների մեջ են, ովքեր մեղքի գերության մեջ են, թող քո ազատագրող ներկայությունը գա, ովքեր ընկել են հավատքից, թող քո ջերմացնող ներկայությունը գա, ովքեր չգիտեն ճանապարհը, ովքեր կասկածների մեջ են, թող իրանց կյանքում քո լույսը ծագի, որ քո և միայն քո ճանապարհը լուսավորվի, բոլոր մնացած ճանապարհները խավար մնան և քո լույսի ճանապարհը, քո փրկության ճանապարհը հարթ մի պողոտա լինի, լուսավոր, որ ինչպես քո մարգարենը ասում, կաղ անգամ չի գլորվի այնտեղ։ Աղոթում եմ, որ քո փրկության ճանապարհը բացես այս մարդկանց կյանքում և իրանց օծես քո Սուրբ Հոգու յուղով և իրենց բարձրացնես իրենց ընկած վիճակներից և իրենց դարձնես Քրիստոսի ծառաներ, քո դաշտի մշակներ, այն ինչ որ անհնարին ա թվում ես մարդկանց հնարավոր դարձնես, որովհետև իրենց համար բարեխոսող ժողովուրդ կա այստեղ, իրենց մեղքերը ներես, իրենց հանցանքները չհիշես և նոր կյանք պարգևես, որ իրենց կյանքում կատարվի այս խոսքը, հները անցան, ամեն բան նոր է, անեցքի շրջանը թող մնա անցյալում, օրհնության շրջանը թող գա այս մարդկանց կյանքում, դժվարությունները, որոնք կոտրում էին, թող մնան անցյալում և գա դժվարություններին հաղթելու ժամանակը։ Քեզ հավատացողը թող օրհնություն ստանա քեզանից, հավատանք քեզ և կփրկվենք մենք և մեր տունը, և թող օրհնյալ լինեն այս մարդիկ, և փառավորվի քո անունը, և աղ և լույս լինեն իրենց շրջապատի մեջ, և Քրիստոսի ավետարանին հնազանդ դավանություն ունենան, և Քրիստոսի անունը մեծարվի իրենց ապրած կյանքով։ Սա մեր օրհնությունն է այս հրաշալի մարդկանց, մեր քույրերին ու եղբայրներին, մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Փառք մեր Աստծո, այո, արժի ծափահարը, սիրում ենք ձեզ բոլորին, Տերը օրհնի ձեզ։